Ապրիլի 12-ին ոստիկանության Թումանյանի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ նույն օրը ժամը 15-ի սահմաններում Թումանյան համայնքի մարզադաշտում կրակոցներ են հնչել, կոպիտ կերպով խախտվել է հասարակական կարգը։ Ըստ նախնական տվյալների, ֆուտբոլի միջհամայնքային դպրոցական առաջնության ժամանակ Թումանյան համայնքի 33-ամյա մի բնակիչ անհիմն վիճաբանել էր առաջնությանը ներկա մի խումբ անձանց հետ, հայհոյել էր, հետո հեռացել էր, ապա մարզադաշտ էր վերադարձել երկփողանի որսորդական հրացանով։ 33-ամյա տղամարդը երկու անգամ օդ էր կրակել, ֆուտբոլի առաջնության մասնակիցների նկատմամբ դրսևորելով բացահայտ անհարգալից վերաբերմունք և հեռացել էր։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է, որ հիշյալ անձը հարվածներ էր հասցրել մարզ բնակավայրի ֆուտբոլի թիմի անդամներից մի քանիսին։ Խուլիգանության փաստով հարուցվեց քրեական գործ, իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 22-ին կասկածվողը ներկայացավ ոստիկանության Թումանյանի բաժին, բերելով նաև 16 մմ տրամաչափի երկփողանի որսորդական հրացան։ Նա տվել է խոստովանական ցուցմունք, ապօրինի հրազենն արգրավվել է, նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։